Ոչույն, սիրելի հեռուստատիտողներ, եթերում ազատ շփումն է։ Ես ուզում եմ շատ համառոտ ընթերցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրել է. Հայաստանի Հանրապետությունը զարգանում է տեսանելի տեմպերով։ Հետևություն Արմավիրի մարզ կատարած աշխատանքային այցից։ Գիտեք, որ վարչապետ Արմավիրի մարզում էր, դրանից առաջ էլ գրեթե բոլոր մարզերով է շրջում, համայնքներով եւ այլն, ծանոթամատեղում արվող աշխատանքներին, դրանց որակին, չգիտես ինչի, շատ լրագրողների համար, երբ վարչապետը անդրադառնում է նաեւ աշխատանքի որակին եւ իր պատկերացումները որակի մասին արտահայտվում է, շատ լրագրողներ դա ցնցումներով են տանում, ոնց ինչ որ ընկնում են բաների մի էպիլեպսիայի մեջ, երևի հենց նրա համար, որ իրենց տերերը չեն կարողանում այդտեղ պետության փողերը նույնպես լափել, որովհետև շատ դեպքերում այդ տենդեր շահող կազմակերպությունները, գիտեք, կարող են խնամի ծանոթ բարեկամ նախկիններին այս կողմենքում, դե մեծ գումարները իրենց մոտ է։ Ընկնում են ցնցումների մեջ։ Ընդհանուր առմամբ ես պիտի ասեմ հետևյալը, որ այո, եթե Երևանից դուրս գաք, համայնքներում շատ աշխատանքներ կտեսնեք եւ կարող եք նաեւ շատ ծրագրերի ծանոթանալ համայնքապետարաններ այցելելով։ Չնայած բոլոր համայնքապետերը չեն, որ ցավոք սրտի, որ իրենք իսկ գոնե տեղյակ են ինչ ծրագրեր պիտի իրականացնեն, բայց այնուամենայնիվ կարելի է տեղականել թեկուզ կառավարության կայքերով եւ այլն։ Ուրեմն անձնական շփումներում էլ այս վերջին շրջանում շատ եմ հանդիպել մարդիկ, ովքեր ասում են, դե Երևանում արդեն հոգնեցուցիչ ամենալը, իսկ կարելի է գյուղում օրինակ այսպիսի կամ այնպիսի աշխատանք ձեռնարկել, բիզնես ձեռնարկել։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ երբ նրանց ներկայացնում եմ, որ գոյություն ունեն պետական ծրագրեր, գյուղերի զարգացման ծրագրեր, խրախուսվում է պետության կողմից շատ բաներ, զարմանքով նայում են երեսիս, ոնց որ առաջին անգամ լսելուց լինեն։ Շատերը արդեն իհարկե ստացվել է իրաց մոտ արդեն որոշ բաներ, առհասարակ մարդու խելքից էլ է կախված, պետությունը անգամ խորհուրդել է տալիս, խորհրդատվական կարգել կա այդ ամեն ինչին, պետություն ասելով պետական ներկայացուցիչները տվյալ վայրում, հա, ասեմ ավելին, անգամ մարդիկ կան մինչև այսօր են 16 միլիոնի սահմանամերձերի ծրագրից տեղյակ չեն։ Պատկերացնու եք, այս ամեն ինչը, եթե տեղյակ չեն այս ծրագրերից, կարող ենք իմանալ ում բաստողումն է։ Գուցե հենց այն նույն լրագրողների բաստողումն է, ովքեր որ առավոտից երեկո փորձում են նախադասությունները, մտածում են էլ ոնց շեղեն, էլ ոնց խառնեն, որպեսզի ինչ որ մի նյութ ստանան, որը կվարկաբեկի իշխանությանը։ Եթե իշխանությունը անում է քայլեր, որոնք որ վարկաբեկելու ենթակա են, ապա խնդրեմ, ձեր գործն է, դուք ձեր պրոֆեսիոնալ աշխատանքը, այն իշխանությունները, բայց դուք ինքներդ էլ ախր տեսնում եք, որ դա այնքան էլ այդպես չի։ Եվ երկրորդ հետաքրքիր բանը, շատ անդրադառնում են այս կամ այն օրենքի, նախագծի, մյուսին, ու ասում են, գիտեք, ես ինչ օրենքը ընդունել են, բայց թերիա, բայց այսպիսինն է, բայց այնպիսինն է, օքեյ, պատահում է նաև այդպես, բայց գուցե լրագրողները գոնը մի անգամ անդրադառնան են հանգամանքին, որ առհասարակ երբ որ նախագիծը քննարկվում է, պիտի ինդիմադիները նույնպես մասնակցեն այդ քննարկմանը։ Գիտեք, եթե ընտրում ենք ազգային ժողով, այնտեղ լինում է օպոզիցիա եւ պոզիցիա, այսպես ասեմ, դիմություն եւ ընդդիմություն, ապա բոլորը նույն հիմնարկում աշխատելու համար են կոչված եւ պատգամ են կրում հանրության կողմից, որպեսզի բարելավեն ներ հայաստանյան վիճակը։ Եթե դու գնացել ես, մի հատ թեմա ես գտնում, մի 3 տարի ազգային ժողով 1000-ից 1 ես մտնում դուրս գալիս, ես մի ուժն եմ մնում նախագծեր ձեռնարկելուն, ու բնականաբար չի կարող, չէ, ամեն ինչը հաշվի առնել։ Հենց այդտեղ է, որ ընդդիմությունը իր դերակատարումով շատ ավելին կարող է անել, այսինքն հանրության բողոքը, հանրության զգացմունքները, թեկուզ այդ նույն օրինագծի մեջ ինչ որ մի բան նկատելը, հարց ու պատասխաններով, մյուսը քննարկումներով բերել, դարձնել հնարավորինս կատարյալ օրենք։ Իհարկե կատարյալ օրենք կարա չլինի, որովհետև այսպես թե այնպես օրենքը, երբ որ սկսում է գործել նոր օրենքը, ամեն դեպքում որոշ ժամանակ հետո, պուսկից հետո, հա, ստարտից հետո, որոշ ժամանակ հետո իրան սկսում են ձգել ու հավաքել, բայց գոնե սկզբնական շրջանում չեն լինի խնդիրներ։ Այս պարագայում լրագրողները ուղղակի չեն ցանկանում նկատել ընդդիմության բացակայությունը։
Իսկ քննարկումներ, միակողմանի քննարկումներ չեն կարող լինել։ Տպավորություն են ուզում ստեղծեն, որ ԿՊ-ն օրինակ այնքան էլ լավ իր գործը չի անում կամ առ հասարակ լավ չի անում։ Դուք եկե, ախր ԿՊ-ով չի, մենք ազգային ժողով ենք ընտրել, ոչ թե ԿՊ-ը ենք ընտրել մենակ։ Այսինքն ազգային ժողովում բոլոր ուժերի համագործակցությունը, քննարկումները, քննադատությունները, մյուսը պիտի մի բանի համար ծառայեն, ավելի լավը դարձնեն Հայաստանը։ Այս մարդիկ չեն գալիս, չեն երևում, իսկ մյուս կողմից էլ հարց առաջանում, լավ ինչի չեն գալիս ու չեն երևում, որովհետև հասկանում են, որ այդտեղ ատկատներ չկան, այդ օրենքները իրենց անձնական շահին չեն կարող օգտագործել, դրանք պետության շահին են օգտագործվելու, չկան, չեն գալիս։ Իսկ համայնքների զարգացումը Երևանից դուրս, բոլոր համայնքներն էլ, այո, զարգացման որոշակի փուլերում են ու հստակ քայլերով, ամուր քայլերով էլ առաջ են գնում, ինչը նույնպես գրգռում է սրանց նյարդերը, հասկանում եք, դրա համար չեք զգացել, ընդդիմությունը պիտի ամեն օրով քննադատելու բան ունենա կամ քննարկելու բան ունենա, ամեն օրով, ամեն ժամով, չեն գտնում, չեն ճարում, չեն հայտնաբերում, մի հատ Արցախի թեմա են գտել, որը կարող են մանիպուլացնել, որովհետև մի 20 տարի այնքան չեն լուսաբանել, որ մարդիկ տեղյակ չեն, ու այդ անտեղյակությունը կարողանում են իրենց էլեկտորատին դրանով պահել, այդ անտեղյակությունը շահագործել այդ իմաստով, ու վերջ, ուրիշ բան չեն կարողանում անել, սա քաղաքական նվաստացման մասին արդեն, ինքնանվաստացման մասին արդեն խոսքը։ Իսկ մարդիկ, ժողովուրդ ջան, ես ձեզ ասեմ, այո, համայնքներում շատ լավ ծրագրեր են իրականացնում, միայն սահմանամերձերը չեն, ասում, կարող եք բիզնեսներ ձեռնարկել, նույն անասնապահություն, նույն մյուսը, իմիջիալոց բավականին ժամանակակից, ու այդ պարագայում պետությունը ավելի է ձեր կողքը լինում, ընդամենը պետք է ծրագրերին ծանոթանալ, բայց ծրագրերը շատ չեն լուսաբանվում, ցավոք սրտի, այստեղ մի հատ կրկնվեմ, էլի, հա, խնդրեմ, մարդիկ հայտարարում են, որ հեսա սեպտեմբերի, հա, կներեք, մենք հանգստի չենք գնացել, սեպտեմբեր, հոկտեմբերին կքաղենք աշխատանքի պտուղները, Գառնիկ Դանիելյանն է ասում, դե գիտեք, անցել ամսվանից ենք ասել, որ աշունը նախապատրաստվում են աշնանը, ուրեմն Գառնիկ Դանիելյան, ստում ես, հարգելիս, դուք գնացել եք հանգստի, կարող է կոնկրետ քեզ թողել ընստրուկի կարգավիճակում տենց աշխատես, ընդ որում ստերով ամեն ինչով ոնց որ ազգային ժողովի առաջ, հա, ցեցեցիր ու հանրությանը բորբոքեցիք ոստիկանության դեմ, ազգային ժողովում հարցրեցիր ու լսեցիր մի պատասխան, դուրս եկար, ասեցիր դրա ճիշտ հակառակը, ինչը որ պիտի գրգռեր, որովհետև եթե ճիշտ ասեր, չէին գրգռվելու մարդիկ, ու հիմա էլ ես հերթական անգամ ստում, առհասարակ դու կներես արտահայտությանս, բայց շատ ստախոսը դուրս եկար, դուք հիմա հանգստանում եք, ես մոտավորապես հասցեներով կարող եմ ասել, թե կոնկրետ ձեր պատգամավորներից կամ ձեր այդ սրբազան կոչված բավականին սրբապիղծ շարժումը կառավարողներից կոնկրետ ով որտեղ է հանգստանում, ոչ միայն քաղաքով, ոչ միայն պետությունով, այլ կոնկրետ հասցեներով, դուք մոռանում եք երևի, որ առհասարակ 21-րդ դարն ու ժամանակակից տեխնիկայից, չգիտեմ, միայն ձեր օգնականները չի, որ հասկանում են, գլուխ են հանում, մենք էլ հասկանում ենք, ի՞նչն եք աշխատում, որտեղ եք աշխատում, մի երկու հասցե ասեք գանք տեսնենք ձեզ, աշխատանքի ժամանակ բերերիվ բերենք, որ լավ աշխատեք, փրկեք մեզ իջարեր, որտեղ եք աշխատում, աշնանը կտեսնենք, ոչ, ամառ գնացել եք հանգստանալու, հայրենիքը փրկության կարիք չունի, առհասարակ ձեզ համար ամառվա և ձմեռվա շրջանները հայրենիքը փրկելու աննպաստ պայմաններ են, փրկել ասել, իսկ մյուս կողմից էլ խնդրեմ, մեր Գալստանյանը, վաղուս երկուսել ես մարդը, ասում սեպտեմբերի առաջին շաբաթին ոչ թե հանրահավաք, այլ մեծ հանդիպում ենք ունենալու, դե այստեղ հասկանում ես, որ մարդը նույնպես զգացել է, որ արդեն սպարվել են, բայց չի կարող մի անգամից ասել, որ այո սպարվել, որովհետև ամենասկզբից այնպիսի բարձր նշաձող դրեցին ու այնքան կեղծ հիմքի վրա, որ հիմա ուղղակի կանգնել ասել, գիտեք, մենք սխալվել ենք, մենք կամ դիտավորյալ ենք սխալվել, ձեզ խաբել ենք, մի կերպ, որ բերել հավաքել ենք էստեղ, հիմա վերջ, ամեն ինչ վերջացավ,
չենք կարողանում։ Սա անհնար է ասելը այս պարագայում, որովհետև բավականին ինքնահավան տիպ է պարոն եկեղեցապիղծը, բայց մնումատակը ավելի ու ավելի ինքնանվաստացման ճանապարհով գնալու, ինքնաոչնչացման։ Այս վերջերս մի հետաքրքիր թեզ աչքովս ընկավ, ինչ որ հայտարարել էին, որ իշխանությունները իրենց շարժումը որակազրկելու համար, քանդելու համար, սպառելու համար մոտ $50 միլիոն են ծախսել։ Իբր պրոպագանդա, իբր, չգիտեմ, հիբրիդային պատերազմ, մարդկանց առնել եւ չգիտեմ, $50 միլիոն են ծախսել։ Նայում ծիծաղում ես, որովհետև ախր նախ ձեր վրա առհասարակ չի կարելի ռեսուրս ծախսել, անգամ ես եթերային ժամանակները ես այդ ամբողջ ընթացքում, ինչ որ դուք փողոցներում եք, այդ ամբողջ ընթացքում ես ափսոսում եմ այդ եթերային ժամանակը ծախսել ձեզ վրա, ուղղակի քանի որ հանրային պահանջը կար ըմբռնելու, դրա համար էի շատ անդրադառնում, բայց այնուամենայնիվ տող-տող նախադասություն չէի անցնում, որովհետև դա, չգիտեմ, այդ աստիճան, այդ մակարդակի ես չէի կարող իջնել, որպեսզի ըմբռնեմ ձեր մարգարիտները, խոսքի մեջ թաղված անեծքների մեջ թաղված մարգարիտները գտնեմ եկեղեցու բակում, ընդ որում անիծողներին էլ ասեք ապրես, Աստված զորացնի, այսպիսի բաներ կա, բայց 50 միլիոնը շատ հետաքրքիր գումար է, ասում ես լավ, ախր գիտեն, որ դա սուտ է, ինչի համար է դա, ու ոնց մտածում ես, գալիս եզրահանգում ես միտեղ, որ այս մարդկանց ֆինանսավորել են, որպեսզի իրենք այս շարժումը իրականացնեն, իսկ ֆինանսը թափվում էր ուղղակի, սենց տեսնում էինք մենք դա, հա, ասենք օրական $25,000 միայն հրապարակի այդ տեխնիկային, ինչքան մնաց, եկեք մի հատ գումարեք իրար, տեսեք ինչ թիվ է ստացվում, բերել մարդկանց իմիջալուց ամենասկզբում թիվը բարձր էր, մոտ 40-50,000 դրամ էլ մարդիկ կային ստանում էին, իմ ընկերներից, մանկության ընկերներից շատերը տաքսի էլ են քշում, ու գիտեք, տաքսին, մատուցողները, դրանք այդ մարդիկ ամենալավ ինդիկատորներն են հասարակության տրամադրությունների, դրական իմաստով եմ ասում, հանկարծ վատ չընդունեք, ու իմանում ես էլի, ասենք մարդիկ նստում են, խոսում են, իրենք են գնում, մեր աղջկան ասում է, դե այսօր էլ գնանք, այն մի վարկն էլ փակենք ու վերջ էլ չենք գնա, ասենք, ու եթե սա լսես մի տեղից, կասես լավ դե, հիմի կարող է ինչ-որ բան սխալ է հասկացել կամ չափազանցնում է, բայց երբ որ դա համատարած ես լսում, անգամ անծանոթ տաքսիները նստելուց, արդեն ծիծաղը դա շարժվում, հետո բերել մի քիչ ավելի կենցաղային վատ պայմաններում ապրող մարդկանց շատ ավելի էժան գնով, մի խոսքով, ահակին գումարը ծախսվել, հիմա ովքեր որ գումարը տրամադրել են, այդ մարդկանց պիտի ասեն, չէ, սկզբից ասել են այսքան փող տվեք, անենք, այս մարդիկ փողը տվել են, սրանք չեն կարողացել անել, գցել են ոտներին, ինչպես ասում են, հիմա պիտի արդարացնեն, թե չէ, ինչի չստացվեց, կանչել ասում են, մտեք եք տեսնենք, ինչի չստացվեց, ինչի չկարողացաք, սրանք էլ ասում են, դե պետությունը իշխանությունները ավելի մեծ գումար ծախսեցին, էլ չեն ասում ինչի չստացվեց, ավելի մեծ գումար ծախսեց, ինչ չստացվեց, ու հիմի որպեսի դա ավելի արժանահավատ հնչի համայն Ռուսիո կայսրի առաջ, դա ասում են նաև հրապարակային ձևով, որի իբր տեսեք այնքան պարզ է այդ ամեն ինչը, որ անգամ այսպես հրապարակային էլ ենք կարողանում ասել, հասկանում եք, 50 միլիոն ծախսեցին, իսկ քանիսի դիմաց, օրինակ, ասենք, թե իշխանությունները ինչ-որ տեղից, ինչ-որ 50 միլիոն հայտայտել են, ու իսկապես դուք մի երևելի դեմք եք, որ կարելի էր ձեր վրա փող ծախսել, ենթադրենք, իսկ դուք ինչքան եք ծախսել, կա ինչ-որ տվյալներ, ես հիշում եմ, օրինակ, հեղափոխության ժամանակ, երբ որ հեղափոխությունը ստացվեց, Նիկոլ Փաշինյանը հրապարակի ամբիոնից բարձրախոսով ներկայացրեց, թե ինչքան գումար է ծախսվել ընդհանուր հեղափոխության շրջանակներում, առաջին օրվանից մինչև էր, որովհետև գիտեք, դա կուսակցություն է, կամ կուսակցությունների դաշինք, ովքեր որ ստանում էին երևի թե նվիրատվություններ, որպեսզի իրենց գաղափարները առաջ տանեն, ու այդ մարդկանց պիտի պարզ ցույց տային իրենց գումարը որտեղ է, ջուր են առել, այն որ մինչև Ծառուկյանը բերել բաժանում էր, ջուր են առել, գրել են, այսքան ջուր, այսքան սուրճ,
Էստեղից էստեղ այսքան տրանսպորտ, այսքան ռուպար, այսքան էս, այն, 20 քանի հազար դոլարի մասին դարձավ խոսքը։ Ամբողջ հեղափոխությունը առաջին օրվանից մինչև վերջ, մինչև հրաժարականի օրը։ Դրանից հետո գուցե էլի որոշ հավաքների վրա ծախսվելը, բայց մոտ 25,000 դոլարի մասին էր խոսքը։ Հիմա դուք այդ ինչքան փող եք վերցրել ու կերել, բաժանել, որ ձեր շեֆերին պիտի ավելի մեծ թիվ ցույց տաք, որ իբր ծախսվել է, որ դուք չկարողանաք հեղափոխություն իրականացնել։ Որ այսօր կանգնել, ասում եք 50 միլիոն դոլար ծախսեցին, որտեղից։ Իմիջիալոց ի տարբերություն ձեր կուսակցությունների, ձեր խմբավորումների, ձեր դաշինքների ու շարժումների, ԿՓ-ն ամենաթափանցիկն է գործում։ Հանգիստ կարող ես Google-ում խփել տարվա ծախսերը, հանգիստ բերում է բոլ ամբողջը։ Ու եթե կա որոշակի անհամաձայնություն ինչ-որ մի քաղաքացու մոտ, որ կասի, չէ, այստեղ սխալ է, այս ինչ բանը, հանգիստ կարա դրա մասին թե դիմի, թե բարձրաձայնի։ Բայց դուք մինչև հիմի մի հատ հասարակ բան չեք ասում, ինչքան գումա, չէ՞ որ կազմակերպիչ ու ներկայանում եք կազմակերպիչ, դուք չեք էլ ասում ինքնաբուխա, դուք ասում եք, որ կազմակերպում եք, դուք եք կազմակերպիչները, Գառնիկը Դանիելյան ասում է, այս ամառվա ընթացքում չենք էլ հանգստացել, աշխատանքները շարունակվում են, հիմի հարց է էլի առաջանում, ինչքան գումար եք ծախսել։ Մի հատ դուք դա ասեք, ես հետո այն 50 միլիոնի պատմությունը ձեզ կպատմեմ։ Այն մի հատ լավ խոսք է, չէ՞, ասում է, դուք մեր մասին սուտը մի ասեք, մենք ձեր մասին ճշմարտությունը կլռենք։ Ուղիղ տեղը կանգնած մարդիկ սուտ են խոսում, սուտ խոսալու համար էլ ինչ անես, տանես ինչ հոդվածով դատի տաս, սուտ է խոսում, մարդը կանգնած ստում է, որ իրան էլ ասես, ասում է, ես ճիշտը տենց գիտեմ։ Ինչ դարավ, օրինակ, Կիրանցը հանձնեցին, չէ՞, այդ 4 գյուղերի պատմությունը ինչ դարձավ, ոսկե պարը, բան, հանձնեցին, չէ՞, հանձնեցին, Հայաստանում են մեր գյուղերը, թե Ադրբեջանում են արդեն, եկեղեցին Հայաստանում է, թե որտեղ է, այս են թեմաներն է, ինչից որ սկսել եք, հիմա էլի այդ որ ասում եք աշխատանքները շարունակում, այսինքն նստած մտածում եք, թե էլով այնպիսի սուտ կստեղկոնի, որ կասենք ճիշտ է ու թակավորության կեսը պատրաստ է զիջել համենայն դեպս Քոչարյանը, երևի թե։ Բանը, այնտեղ Փշալար, Փարիզ, տեղում էին, գնացիք, տնտղեցիք, շոշափեցիք, նորմալ է ամեն ինչ։ Հիմա խնդրեմ Գառնիկ Դանիելյանին, ձեր բոլոր թեզերի և բանին, Վազգենին, ձեր բոլոր թեզերի մասին հակառակ պատկերը ունենք, ինչի մասին, որ ժողովրդին հավակում էիք ձեր շուրջը, ամենատարբեր հայհոյանքներով, ամենատարբեր արհեստներով, մարդնաց մեքենաները վնասելով, ակերը ծակելով, ասֆալտին նստելով, պարկելով, կանգնելով, քարերով ոստիկաններին խփելով, հարվածելով, բերել ընդհուպ իմիջայլոց, որ դուք ուզում եք ձգտել մարտի մեկ ստանալ, դրա մասին մենք շատ վաղուց ենք ասել, ավելի վաղուց, քան դուք հասկացաք, որ կարելի է գործել նաև այդ ուղությամբ։ Մի խոսքով, այս ամեն ինչը հերքվեց հողի վրա դե յուրե դե ֆակտո, համ իրականությունում ունենք ուրիշ բան, համ այդ իրականությանը համապատասխան թղթով, փաստաթղթով ունենք ուրիշ բան։ Հիմա դուք ինչ աշխատանքներ եք տանում, ինչի մասին, ինչ աշխատանքներ, գրում եք հերթական ստերի ցանկը, ճիշտ է, իսկ այն մարդիկ, ովքեր որ մի 5-10,000-ով եկել են այդ, դուք ինչ բանի եք, ձեր տերերը գնացել են հանգստանալու, հասցեները կարող եմ ասել, եթե ցանկանում եք գնալ տարբեր հյուրանոցներում, տարբեր սեփականություններում իրենց, Դուբայներում կլինի, Գերմանիաներում կլինի, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կլինի, որտեղ կլինի, կարող եմ հասցեները տալ, Սոչի էլ կա, Սոչիում էլ կան, շրջակայքում, այդ ձեզ օգտագործեցին, փողերը կերան, գնացել են իրանց գործին, Աշունը նոր փողերը կստանան, այս 50 միլիոնը դրա համար են ուրցել, որ մի քիչ ավելի շատ փող ստանան, գան էլի ձեր նմաններին բերեն լսնեն, այդտեղ էլի իրենք առուկ փառուկ ապրեն, դուրս կգաք, չէ, հերթական, սրբազան շարժում ա, ոնց դուրս չգաք, բա, դու գիտեք ինչ նշանակում լինել սրբազան շարժման ներկայացուցիչ, կարճ դադար մեր եթերում.
վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ ու գիտեք, որպեսզի հանկարծ չստացվի, որ մոռացության եմ մատնվում, որովհետև մենք շատ արագ հասկանում ենք թեմաները, հետո դա անցնում ենք հաջորդ թեմաներին, բայց սրանք իրենց սաթելիտների միջոցով կայքերի, այդ սունկ կայքերի, ֆեյքերի, հեռուստատեսությունների անգամ միջոցով փորձում են այդ իրանց մի անգամ գցած սուտը տևական ժամանակ պահել։ Թերևս ամենա մեծ թեման դարձավ Զարիա 3-ի օգտագործումը, որը որ ասում էին ամսի 12-ին այդ ազգային ժողովի դիմաց, որն ասում են, գիտեք, այստեղ դիտավորյալ բերել են հետին ամսաթվով եսի մինչեր են սարքել ՆԳՆ-ում ու առողջապահության նախարարությունում, այս նրանք դիտա, մի խոսքով, սկզբում ասում էին չէր կարելի օգտագործել, հետո հասկացան, որ Զարիա 3-ը կարելի է օգտագործել, ու որպեսի ժողովուրդը իրենց հավաքած էլեկտորատը իրենց հետ խնդիր չունենա, ինչ խապեցին ՆԳՆ-ն ու առողջապահության նախարարությունը ինչ որ մութ գործարք են գնացել, հետին ամսաթրովով եսի մինչեր են արել, այ այդտեղ է խնդիրը, ու դարձյալ պահում են այդ էլեկտորատին, իհարկե սրանք սիրում են, որ իրենց խապում են, բայց այնուամենայնիվ հիմա ես կարդամ պաշտոնական մի տեղեկություն. Հունիսի 12-ին Բաղրամյան Դեմիրճյան փողոցների հատվածում Վազգեն Գալստանյանի աջակիցների եւ ոստիկանության միջև տեղի ունեցած բախումից հետո փորձ է արվում ակնհայտ միտումով քարոշչական ֆոն ստեղծել համոզելու հանրությանը, թե այդ օրը ոստիկանությունն օգտագործել է չթույլատրված հատուկ միջոց Զարիա 3 եւ փաստորեն կրկնել նախկին ռեժիմի արյունոտ ձեռագիրը։ Ու սրա մասին խոսում է նախկին ռեժիմը, որոշ այս ամենահետաքրքիրն է, էլի էդի որոշ լրատվամիջոցներ ընդհուպ առողջապահության նախարարին բռնացրել էին ոստիկանության հանցագործության հետքերը կոծկելիս, սա իրենց լեքսիկոնով, որը դրսևորվել է մարդու նկատմամբ գործադրվող հատուկ միջոցների կիրառման համար թույլատրելի չափանիշները սահմանելու մասին առողջապահության նախարարի Հ. Քուշկյան 2012 թվականի ապրիլի 20-ի Զրոյն հրամանում լրացում կատարելով և արգելված Զարիա 3 հատուկ միջոցի կիրառումը ցանկում ներառելով։ Եվ ահա նախարարի այս աչ պարարությունը, չակյարտների մեջ ասած, հրամանում փոփոխություն կատարելը, ինչպես նաև ոստիկանության հունիսի 12-ին կիրառած հատուկ միջոցների վերաբերյալ տեղեկատվության չտրամադրումը, քանի որ ԿԿ-ում հարուցվել է քրեական գործ ու նախականություն է ընդնանում, դրա համար չեն տրամադրել, ստիպել են ոմանց դավադրապաշտության տեսությանը դիմել։ Հուլիսի 25-ի կառավարության նիստից հետո առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ի պատասխան հարցի, ինչու է հետին թվով հրաման արձակել կապված այն բանի հետ, որ ոստիկանությունը կարողանա օգտագործել Զարիա 3 տեսակի նռնակները, նախ ճշտել է, ինչ է նշանակում հետին թվով, ապա եւ բացատրել հրամաններ ընդունելու որոշակի ընթացակարգ կա, մենք պահպանելով օրենքով սահմանված ընթացակարգը որոշակի փոփոխություններ ենք իրականացրել։ Դիտարկմանը հունիսի 12-ի դեպքերից հետո է այդ փոփոխությունը կատարվել վերոհիշյալ հրամանում հունիսի 26-ին, գուցե այն նպատակով, որ սրբագրի ոստիկանության գործողությունը Ավանեսյանն արձագանքել է, որևէ սրբագրման կամ սահմանափակման հարց չկա, թե ամսաթվին եւ թե որ ամսաթվին եւ երբ են արվում փոփոխությունները, այլ օրենքով սահմանված ընթացակարգերով որևէ հետին թիվ կամ չգիտեմ ինչ չկա, ընդունվել է որոշում փոփոխության մասով, ես չեմ կարծում, որ այստեղ ինչ որ ինտրիգ կա։ Մեկ այլ հարցի, Զարիա 3-ը նախատեսված է զինված հանցագործներին վնասասերծելու համար, իսկ հունիսի 12-ին Բաղրամյան Դեմիրճյան հատվածում տեղի ունենում խաղաղ անհանազանդության ակցիա հիմքը որոշման ո՞րն է եղել, որ Զարիա 3-ը այլևս կարող է կիրառել ոստիկանությունը, առողջապահության նախարարն արձագանքել է։ Ես չգիտեմ, թե ինչ փորձագետներ են կարծիքներ արտահայտում, մենք ունենք համապատասխան մասնագիտական կառույցներ, որոնք տալիս են եզրակացություն և ըստ այդմ էլ որոշակի փոփոխություններ իրականացվում մեր իրավական ակտերում։ Նախարարը, ինչ կա չհասկանալու, շարունակենք, նախարարը անդրադառնալով հարցին, հիշյալ հատուկ միջոցները որքանով են վտանգավոր մարդու առողջության համար, նշել է, ինքը չէ գնահատական տվողը, այլ համապատասխան մասնագիտական կառույցը, նաև բացատրել է, թե ինչու է հենց այս փուլում խնդրու առարկա հրամանում լրացում կատարելու անհրաժեշտություն ծագել, որովհետև կապը հունիսի 12-ի
հերկելով կապը հունիսի 12-ի հետ։ Կյանքը փոփոխվում է, առաջանում են որոշակի իրավիճակներ եւ անհրաժեշտություններ մեր իրավական ակտերը փոխելու։ Կապը այդքանն է, ասել է նա։ Տեսեք, ես ինքս մինչև վերջացնել եմ, ես ինքս նախարարի թե նախարարին եմ քննադատել, թե բարձրաձայնել եմ առողջապահության ոլորտում առաջացած ամենատարբեր խնդիրներ, բայց կոնկրետ այս հարցով ախր մի քիչ օբյեկտիվ է էլի պետք լինել։ Այս մարդիկ չեն կարողանում հասկանալ, որ իրեն ժամանակները չի, միանձնյա իշխանություն չի։ Այսինքն առողջապահության նախարարը, որպեսզի ինչ-որ որոշում կայացնի, այնտեղ մասնագիտական բաներ են պետք, ոչ թե բակից մեկին բերեն, նստացնեն ու ասեն ինչ անենք, որ մեր համար լավ լինի։ Հասկանում եք։ Հարկ է նկատել, որ վկայակոչված հրամանում նույն հունիսի 26-ին կատարվել են ևս մի քանի այլ փոփոխություններ, որոնց մասին սակայն նախարարի որոշման մեջ ինտրիգ ու կոնսպիրացիա փնտրողները չտեսնելու են տալիս։ Նախ նշենք, որ Զարյայի 3-ը ըստ հրամանի նկարագրված է որպես ձերքի ամբեկոր լուսաձայնային նռնակ, որի կիրառման թույլատրելի չափանիշներն են քաշը 0-180 կիլոգրամից ոչ ավելի, գործարկումը միայն բաց տեղ անկում, մարտուս նվազագույնը 2.5 մետր հեռավորության վրա, այսինքն այն վարկածը, որ հունիսի 12-ի դեպքերի ժամանակ բեկորային վնասվածքներ ստացած քաղաքացիները հենց այդ չթույլատրված հատուկ միջոցի հետ, չթույլատրված ճակերտների մեջ հատուկ միջոցի հետևանքով են ստացել դրանք, կարծես հերկվում է։ Նկատենք, որ Զարիա 2-ը նույնպես համաձայն հրամանի անբեկոր լուսաձայնային նռնակ է, կիրառման թույլատրելի չափանիշներն են քաշը 0-175 կիլոգրամից ոչ ավելի, գործարկումը միայն բաց տեղանքում, կրկին մարդուս նվազագույնը 2.5 մետր հեռավորության վրա, 09N հրամանի 5.1.2 նույնպես լրացում է կատարվել եւ ներառվել այսպիսի կետ. բազմատար ձերքի լուսաձայնային նռնակ ՌԳԿ 60ՍԶ ի ՍԶ-ի կիրառման թույլատրելի չափանիշներն են քաշը 0-175 կիլոգրամից ոչ ավելի, գործարկումը միայն բաց տեղանքում, մարդուս նվազագույնը 2.5 մետր հեռավորության վրա, ձայնային ճնշման մակարդակը 10 մետր հեռավորության վրա, 130 դեցիբելից ոչ ավելի։ Սա խարակտերիստիկան է։ Հրամանում լրացում է կատարվել նաև 17.1.2 և ցանկում ներառվել է մեկ այլ միջոց՝ աերոզոլային փոշեցրիչ Saber Der Saber Red 920060S և MK 9 Fogger Spray-ի կիրառման թույլատրելի չափանիշներն են ազդեցության միջակայքը 5 մետրից ոչ ավելի, ազդեցության ժամանակը 12 վայրկյանից ոչ ավելի։ Ջրանետ մեքենաների կիրառման մասով նույնպես հրամանում լրացում է կատարվել եւ ներառվել են Lavina M, Lavina Urazan, ABA 40, Sinotruk Hovon, Հովո, կիրառման թույլատրելի չափանիշները հղի կանանց անչափահասների ծերերի նկատմամբ ջրի շիթի միջոցով մարմնական վնասվածքներ չհասցնելը, ջրանետ մեքենաները չեն գործարկվում 00-ից ցածր ջերմաստիճանային պայմաններում։ Մեկ այլ լրացման մասին էլ նշենք, նմանակող պայթուցիկ փաթեթների կիրառման թույլատրելի չափանիշն է ազդեցության գոտում կրկնակի չկիրառումը։ Նշենք, որ Զարիա 3-ի կիրառման լուրը որևէ գերատեսչություն պաշտոնապես չի հաստատել։ Այդ հատուկ միջոցի կիրառման մասին հայտարարությունները բացառապես ենթադրությունների, այդ օրվա իրադարձությունների տեսագրության մեջ երևացող հատուկ միջոցի պատկերի հիման վրա են կառուցած, այլ ոչ մասնագիտական փորձագիտական կարծիքի։ Թերևս նախաքննության ավարտից հետո հնարավոր կլինի վերհանել թե այդ օրվա գործողությունների, թե դրանց ընթացքում ոստիկանության կիրառած ուժի եւ հատուկ միջոցների ամբողջական պատկերն ու ցանկը։ Գործը քննվում է, այս մարդիկ շարունակում են իրենց ստերը տարածել, հիմա գիտեք, այստեղ փորձում են բորբոքված պահել բողոքի ինչ-որ բաներ, շերտեր, որպեսի ցանկացած պարագայում, երբ տրամաբանական ու մասնագիտական պատասխան լինի, այս մարդիկ չցանկանան լսել, չցանկանան ընդունել, չցանկանան իմանալ, ահա մոտավորապես այսպիսի ռազմավարություն է գործում։ Եվ հիմա արդեն մի փոքր օրինապահ դաշտից, հա, ուրեմն
Ես մի նախ կարդամ ես նյութը, տեսել եք երևի վիդեո վիդեոները կային, տարածվում էր թե Facebook-ում, թե ամենուր, փոքր վեդի մանկապարտեզներից մեկում, դասյարակը ինչպես էր հարվածում երեխային, հիմի գործ էր հարուցվել, բայց տեսեք, փոքր վեդու մանկապարտեզում երեխային ծեծելու համար ձեր բավականված դասիրակը ազատ է արձակվել։ Այս մասին առաջին լուրեր KET.am-ին հայտնել են ՆԳՆ-ից, բայց ինչու։ Ավելի վաղ ԿԿ-ն հայտնել էր, որ ծնողները բողոք չեն ներկայացրել իրենց երեխային ծեծած դասյարակի դեմ։ Դասյարակին կալանավորելու միջնորդություն չի ներկայացվել։ Հետևաբար կալանքի 72 ժամը լրանալուց հետո նա մեկուսարանից ազատ է արձակվել։ Հիշեցնենք, որ դասյարակը ձերբակալվել էր սոցցանցերում աղմկահարույց տեսանյութի հրապարակումից հետո և մեղադրվում է անչափահասին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան տառապանք պատճառելու համար։ Իհարկե գործը կգնա, բայց նա կալանքի տակ չի լինի։ Իմիջիայլոց այստեղ շատերը կարող է այլ դեմքով իմ ասես նայեմ, ոնց էլի ազատ են արձակում նմաններին եւ այլն, բայց տեսեք, գոյություն ունի օրենք, օրինապահություն, մարդիկ չեն գնացել բողոքելու, ու այստեղ նաեւ խնդիր է էլի առաջանում, իսկ ինչի, ինչի, որովհետեւ մեր հանրության մեջ հազար կներեք, որքան էլ որ դատա իրավական համակարգը խախուտ է մեզ մոտ, բայց ամեն դեպքում քաղաքացիներն էլ կարծես չեն ցանկանում այս մասով ինֆորմացված լինեն կամ փորձեն ավելի իրավական պատկերացումներ ձեռք բերել ու դրանցով չափել, հա, ամեն ինչ, որովհետև մեր քաղաքացիներն էլ չեն սիրում աշխատել այսպիսի ժամ, դե ոնց կլինի, դե հիմի ճանաչում ենք, լավ երեխուն ծեծել է, բայց դե հիմի կպատժվի, ոչինչ, այ այսպես նստած են, այն էլ օրենքով գնում է, բողոք չկա, ուրեմն 72 ժամը լրացավ, պիտի բաց թողնես, բայց քանի որ տեսանյութը կա, գործը շարունակվելու է։ Մի քիչ պետք է այս մասով, ժողովուրդ ջան, մենք էլի փորձենք օգտակար լինել մեր պետության։ Այ շատ ենք, չէ՞ լսում այդ խոսույթը, ասում են, մենք զինվորի կողքին ենք մինչև վերջ եւ այլն, այսպեսի խոսույթ բոլորը դա լսած կլինեք։ Գիտեք ինչ, իմ կարծիքով զինվորի կողքին պետք չի լինել, զինվորը պետք լինել։ Զինվորի կողքին դու որ լինես, ինչ, դու պիտի զինվոր լինես, ու ընդ որում ես պարագայում զինվոր ասվածը օրինապահ քաղաքացին է, զինվոր ասվածը ես պարագայում իրավահպատակ քաղաքացին է, զինվոր ասվածը ես պարագայում հարկերը մուծող քաղաքացին է, որ անպայման նշի, որ քանի չեն եկել ստուգել չմուծենք, չէ, այս ուզում եք զինվոր, այս սա զինվոր լինելն է հենց, իս զինվորի կողքին կանգնել պետք չի, դուք զինվոր եղեք, վստահ եղեք, մեր զինվորը շատ ավելի ուժեղ իրեն կզգա, բայց արի ու տես, որ միևնույնն է, խնդիրները բազմաթիվ են ու շատ շատերը կլինեն թե քաղաքացիներ, թե ամենատարբեր չինովնիկներ, չեն ցանկանում սիրել իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը, հարգել իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը, ու այս մասով մի փոքրիկ պատմություն պատմեմ։ Մի քանի օր առաջ իմ ընկերներից շատ, ուղղակի անուն ազգանունը չասեմ, կճանաչեք, բայց երևի չարժի, այս պահին շատ սիրված դերասան, բոլորը դեռ շատ լավ ճանաչում եք նրան, նրա եղբորը ծեծի են ենթարկում ոստիկանները, Շենգավիթի քաղմասի, նախկին Լենինյաններ, չէ՞ դա, ուրեմն Փեթակ առևտրի կենտրոնի տարածքում, Փեթակի կամ Սուրմալուի, նախ ես մարդը գալիս է, մոր 70 ամյակն է, մոր ծնունդի օրն է, ցերեկը գալիս է, որ մոմեր առնի, չգիտեմ այդ բան առնի, մեկ էլ հետևից հարցակվում են, նախ հայհոյա խառն լեքսիկոնով, հարվածելով, լավ ծեցում են, հետո վերստում տանում են քաղմաս, հետո քաղմասում, որ հասկանում են, որ չէ, սենց դժվար կմարսեն, փորձում են արդեն ինչ-որ հաշտության գնալ, և սա գիտեք եզակի դեպք չի արդեն,
Իհարկե գործ նախաքննություն կա, հակակոռուպցիոն կոմիտեն էլ հետաքրքրված է, ոչ միայն հետաքրքրված է, արդեն աշխատում են հակակոռուպցիոն կոմիտեում, մեր մատը միշտ պուլսի վրա է մնալու, բնականաբար, որովհետև սրանք պիտի պատժվեն, այս սրանց նմանները ներքին անվտանգության վարչությունն է, մի խոսքով ՄԻՊ-ն է, եթե չեմ սխալվում, այս սրանց նմանները ինչ-որ լինում են, չէ, հաուրի մեջ մի հինգ հոգի, որ փորձում են հաուրի անունն էլ գցել, ուրեմն ասեմ, տվյալ ոստիկանությանը և թե աշխատակազմին, թե ղեկավարին, սա չեք մարսելու, առհասարակ ոստիկանները քաղաքացի ծեծելու համար չեն, այն էլ, երբ որ հարցնում ես ինչ ա եղել, ասում ա մի հատ կին, ընդեղ մեկը ինչ-որ բան էր անում, այդ կինը ցույց տվեց, ասեց հենա, ինքն էր, այդ պահին էլ դու փողոցը վազելով որ անցար, մեզ թվաց փախնում ես, ու մենք եկանք քեզ հայհոյեցինք ու ծեծեցինք, ընդորում ծեծելուց իրենք շատ լավ գիտեն ինչպես խփեն, որ կապտուկներ շատ չմնա, որ դատաբժշկական փորձագրության ժամանակ շատ բան չհաստատվի, չհասկացանք, մի հատ կին ինչ-որ բան ա ցույց տվել, մի հատ նախ կանգնացեք, մի հատ երկուսին իրար, մի հատ հարցրեք, հասկացեք ինչ ա, փախնում էր ձեզանից, ինչ եք հայհոյում, հայ մարդ եք, չգիտեք հայհոյանքը ոնց ա մեր մոտ ընդունվում, ինչի համար, հետո այդքանից հետո ամենահետաքրքիրը ո՞րն ա, պետը հրավիրում ա այս մարդկանց ու իբր փորձում ա հաշտացնել, էլի դե հիմի սխալմունքը եղել, գիտեց ինչ, դու պետն ես ու կոնկրետ հիմա լսում ես, որ քո ենթականերից մարդ են ծեծում դուրսը, եթե դու շահագրգռված ես քո հիմնարկի բարի համբավը բարձրացնելու, լավ գոնե պահպանելու, վաղուց դու ինքդ պիտի քայլեր ձեռնարկեիր արդեն, հարգելիս, ասենք ես ինչ ա, գնում դառնում եք կոլեգաներ, հետո դառնում եք լավ ընկերներ, հետո էլ առաջները դառնել չի լինում, մոռանում եք, որ աշխատավայրում դուք ունեք պարտականություններ և ձեր անձնական հարաբերությունները կարող են լինել միայն գործից դուրս, բայց ես մարդիկ եմ մոր ծնունդի օրով, մոր 70 ամյակի օրով, հիմա ինձ ասեք իմանամ, ինչ որ մի պահի ես մարդիկ կարող են հարգանքով մոտենալ ոստիկանին, հարկ եղած դեպքում համագործ ակցեն, ասենք թե չգիտեմ ինչ որ դեպքա պատահել, զանգեն, չէ, ինչի պիտի զանգեն, եթե դուք խուժանի նման եք ձեզ դրսևորում, և այո պատասխանատվության ենթարկվելու եք, ես շատ լավ կլինի, որ պետը քաղմասի, մի քայլ առաջ անի, որովհետև նրանց պատասխանատվության ենթարկելու ժամանակ դուք նույնպես պիտի ձեր ենթականների համար պատասխան տաք, ես ինչ մտածելակերպա, դե ես չեմ եղել, հենա երևի ինքն է եղել, բայց ինքն էլ ուրիշ բան ասում, ոչ, դու պետը պատասխանատվություն ես կրում, ով ուզում ես եղի, դա ներքին անվտանգությունն ա մեր ոստիկանությունը, մարդը քայլում ա հարձակվում, ծեծում եք որ ինչ, հետո տեսնում եք որ չէ, նենց մարդիկ են որ հաստատ մինչև վերջ կգնան, չեն սենց մնա ասեն լավ դե հիմի հաշտվում են, հելնեն գնանք դե հիմի միլիցիա են էլի, գիտեք ինչ կերպ են նման դեպքում վարվում, չէ մարդացել եմ, ինչև վերջ գնալու եմ, ու ասեմ ավելին, ես էլ իմ հասարակական կազմակերպությունով հանդերձ այդ գործի վրա մատից պուլսին պահելու եմ, մենք կներեք, երբ որ օրինակ հեղափոխության ժամանակ ասում ենք ոստիկանը մերն ա, նման ոստիկանների նկատի չունենք, մաքրեք ձեր համակարգը նմաններից, դեպք ա եղել հանցագործը նստած, մարդը կանչել ա իր հանդեպ էլ ոտնձգություն եղել, մարդը կանչել ա եկել են սրանք, սկի հանցագործին վախեցել են մոտենան, այս դեպքում մի հատ կին ասեց հենա ինքն էր, այն էլ սուտ ցուսմունք ա տվել, հարցակվում ծեծում եք, ես ինչ եք անում, ես ինչ եք ուզում ցույց տաք, որ ինչ երկրում տեր չկա, դե կծանոթանանք շատ մոտիկից, կտեսնենք տեր կա թե չկա և ովքեր են այդ տերերը, եթե մինչև այսօր չեք ընկալել,
Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։